Krista Lajn, Hamov Djur, Pat Makanah Pyritz. Եվ տեղիցել էսպես ասենք փչացված հայ-ռուսական հարաբերություններին զուգահեռ դեսպան Գուրգեն Արսենյան, խնդրեմ։ Գիտեք, մի քանի երկրներ կան, որտեղ մարդիկ, ընդհանրապես երկրները իրենց ամենահզոր դիվանագետներին են ուղարկում, ասենք Միացյալ Նահանգներ, ցանկացած երկիր Միացյալ Նահանգներ գործում է իր ամենահմուտ դիվանագետներից մեկին, որովհետև վերջնաշվով աշխարհի ամենահզոր պետության հետ գործում ենք, այդտեղ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու բարձր մակարդակի շփումներն են ու խնդիր կա։ Նաև ռազմավարական երկրներ են ընդհանրապես գործողում համուն դիվանագետների, մարդիկ, ովքեր դիվանագիտություն գիտեն, հասկանում են դիվանագիտության լեզուն։ Բայց տեսնում ենք հիմա մեր ռազմավարական դաշնակից համարվող Ռուսաստան, որի հետ դժբախտաբար իշխանությունների օրոք մենք ունեցել ենք լուրջ խնդիրներ, եւ այդ խնդիրները վերականգնելու հարց է դրված սեղանին, գործողում է մարդ, որ դիվանագիտական զրո անցյալ ունի, հիմնականում ինքը բիզնեսմեն է եղել, ասենք Ռուսաստանում գուցե բիզնեսներ ունի, այդ մակարդակում գուցե բիզնես մասշտաբով ճանաչողություն ունի Ռուսաստանի մասին, հիմա այդ մարդուն այսօրվա իշխանությունները գործողում են, ասենք Ռուսաստան, փորձելով համար հավանաբար ինչ-որ խնդիրներ լուծի։ Նույն գործ ասենք իրենք արեցին Միացյալ Նահանգների հետ, հիշում եք, Մակունցին ուղարկեցին այնտեղ, որ զրո դիվանագիտական փորձ ուներ, Նիկոլ Փաշտյանի անգլերենի ուսուցչուհին էր եղել, եւ հետո միանգամից գնաց Միացյալ Նահանգներ, ու հետո մենք տեսանք ինչ-որ շրջանի իշխավիճակի մեջ են մեր հարաբերությունները։ Հիմա նույն ասենք Ռուսաստանի հետ են կատարում, կարծեմ սա մեր դիվանագիտության ամենա պետախոս վկան է, որ ինչ վիճակի մեջ է գտնվում այդ դիվանագիտական ապարատը, արտգործ նախարարության ինչ իրավիճակի են մատնել, ունենալով հանդերձ հմուտ դիվանագետներ, դաստիարակած դիվանագետներ, որոնցից յուրաքանչյուրին աշխատանքի հրավերով, աշխատանքի վերցնելով, նման կարևոր պաշտոնների գործողելով կարող են խնդիրներ լուծել, կարող են այսօրվա այս խաթարված հարաբերությունները վերականգնել, մեր ռազմական դաշնակցի հետ ունեցած խնդիրները լուծել։ Տեսնենք հետո Գուրգեն Արսենյանին են վերցնում ուղարկում այնտեղ, եւ ես կարծում եմ սա ուղղակիորեն մեր այսօրվա իշխանությունների անարժան լինելու ապացույցներից մեկն է։